Սատանիկա մրջի Ստաթևի վանական համալիր տանող ճանապարհն արդեն հնարավոր է հատել մի քանի րոպեում 8 կիլոմետր ձգվող քարքարոտ ու փոշոտ հատվածը փոխարինվել է հարթ ու ասֆալտապատ ճանապարհով։ Տաքսու վարորդների համար սա ամենալավ նվերն է պետության կողմից ամենօրյա երթուղին հաղթահարելիս, թե ժամանակի, թե ֆինանսական կորուստ էին ունենում։ Բարեկարգման աշխատանքներն իրականացնում է Be Construction ընկերությունը, իրականացված խճապատման և ասֆալտապատման հաստությունը հասնում է 26 սանտիմետրի։